տարբեր գներ լինեն, տարբեր գործարաններ են արտադրում, տարբեր երկրներ։ Հիմա ես վստահ եմ, աղջիկներ ջան, որ այս պահին, որ հիմնական աղջիկների մոտ այս տարբերակն է, այս փոքրիկ տարբերակն է։ Նշեմ, որ եթե կլինեն մասնագետներ, կասեն, օй, էդի չի, աղջի, էդի սխալ ես անում, Հա, մնաք երեխեք ջան, սա, չէ, չէ, հիմա ինձ ես ասեմ, մնեշի որ դուք վատ եք արել, որ այս կողմը տվել եք, ես ասում եմ իրան, բայց, նայեք, չի կարելի այդպես բաներ ասել, առհասարակ մարդուն չի կարելի ասել, մի դու սխալ ես անում։ Իսկ այդպես հաճախ ո՞րն է վարվում։ Նայեք, հիմա ես ձեզ բացատրեմ։ Այս փոքրիկ ծուխաժարը արտադրվում է Չինաստանում, ինքը նույն ձև բացում է նույն 180 ջերմաստիճանը, 1 ժամում գործիքը տալիս է քեզ լիարժեք ախտահանված, բայց գնացինք դրա բայցի մոտ։ Ինքը ունի լուրջ հերմետիկության խնդիր, ինքը լիարժեք չի փակվում։ Դրա համար բոլորի մոտ այս հատվածները վառված են։ Ճիշտ է։ Ինչի՞ է վառվում, որովհետև հոսք ունի։ Ինքը ունի ջերմաստիճանի անկում, մեջից, քանի որ իր հերմետիկությունը լիարժեք ապահովված չի, վակուումնի հերմետիկություն չունի, այս դեպքում պրոստը կրեշկան ասած թեթև փակվում է, այս դեպքում ինքը տալիս է այդ ջերմությունը, կողքերը այրվում են։ Եվ բացի այդ, եթե դուք իրանից ունեք, անպայման իրա վրա պետք է ծանր ինչ-որ բան դնեք, որ ինքը լիարժեք ամբողջ ընթացքում պահպանվի իր ջերմաստիճանը, դուք նախատեսել եք իրան դնել 180 աստիճան 1 ժամ, բայց ինքը կես է դառնում, այսինքն 90-ով ախտահանում, և այստեղ կարա թերի ախտահանում գնա, ձեզ էլ մի քիչ շուտ պետք լինի մեջից վերցնեք, մտածելով որ տաք է, բայց ինքը չի հասցրել սպանի այն կենդանի հարուցիչը արյան, որը գտնվում էր մեր գործիքի, մետաղական գործիքի վրա։ Եվ այստեղ մաքսիմում որ կարող եք դնել, դա 2-ից 3 գործիքն է, պակետն է։ Այստեղ չեք կարող մեծ քանակությամբ սենց իրար վրա դասավորելու դեպքում ինքը չի ախտահանում, դա ինքը իր թերությունները ես ձեզ ասացի, տատանվում է 7-ից 25 հազար դրամի սահման, 7-ն էլ ա նույնն է, 25-ն էլ, ոչ մի տարբերություն չկա, երկուսն էլ Չինաստանն է արտադրում, երկուսի մեջ էլ նույն